Հայաստանի PR ասոցիացիան ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ քննարկում է փոքր եւ միջին բիզնեսով զբաղվող գործարարների իրավական պաշտպանության խնդիրները։ Վերջին շրջանում բազմաթիվ են դեպքերը, երբ գործարարները, հասկանալով, որ հայտնվել են կոռուպցիոն ռիսկի վտանգի տակ, դիմում են վարչական դատարան եւ պաշտպանում իրենց բիզնեսը։ Վարչական դատարանի նախագահը տեղեկացրել է, որ դատարանն աշխատում է մեծ ծանրաբեռնվածությամբ, լուծելով քաղաքացիների եւ պետական մարմինների միջև ցակած վեճերը։ Գրեթե 55-60% պարագայում հայց կամ վեճը լուծվել է հոգուտ քաղաքացու եւ ուրեմն 40-45% պարագայում հոգուտ վարչական մարմնի։ Այս տարվա ընթացքում ամենայն դեպս դատական ակտերի, ընդհանրապես դատարան դիմելու հայցադիմումների առումով ամենայն դեպս ակտիվությունը ավելի մեծացել է։